Ցավն այն է, որ անգետ ու անդաստիրակ լինելուց այլևս չենք ամաչում։ Այս ցավն ու տառապանքը սրտում էլ մահացավ հայոց մեծ դերասան Սոս Սարգսյանը։ Այսօր քննարկելու ենք կրթությանն ու դաստիարակությանը վերաբերող մտահոգիչ խնդիրներ։ Բարի երեկո ձեզ։ Ուրախ եմ, որ արձագանքեցիք իմ կանչին։ Ես մտահոգված եմ եւ կարծում եմ, որ մտածող ցանկացած մարդու համար էլ մտահոգիչ է այն ցուցանիշները եւ այն համաշխարհային վերլուծությունները, որոնք վերաբերում են Հայաստանին, ընդհանրապես հայ երեխայի կրթական մակարդակին։ Համաշխարհային բանկի վերջին վերլուծությունները, որ ըստ նրանց ճիշտ է, եթե հաշվի առնենք, որ աշխարհում կա սուտ, լկտի սուտ եւ վիճակագրություն, որպեսզի մենք լրիվ հակված չլինենք հավատալու, այդուհանդերձ մտահոգիչ է, որ տարածաշրջանում Հայաստանում մինչև 10 տարեկան երեխաների անգրագիտության տոկոսայնությունը ավելի բարձր է, քան մեր հարևան երկրներում, իհարկե ավելի շատ պատիվ չբերողն է, որ թշնամի երկիրն է ավելի քիչ ցուցանիշներ տվել այդ առումով։ Գիտեմ, որ բոլորդ էլ կրթության, գիտության մարդիկ եք եւ բոլորիդ էլ մտահոգում է այս ցուցանիշները 35% մինչեւ 10 տարեկան երեխաների մոտ անգրագիտություն է արձանագրվել։ Ես այսօր զրույցի եմ հրավիրել Միքայել Համբարձումյանին, Արցախի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի, սպորտի փոխնախարար, Անահիտ Լալայանին, հոգեբան, Ռուսաստանի բժշկական ակադեմիայի ակադեմիկոս, Սուսաննա Ավշարյանին, Ստեփանակերտի համար 5 պետական մանկապարտեզի տնօրեն եւ միաժամանակ Մեսրոպ Մաշտոց համալսարանի դասախոս եւ Յուրի Քարամյանին, գնահատման թեստավորման կենտրոնի տնօրեն։ Խնդրեմ։ Խնդիրը նա է, որ համաշխարհային բանկն է արել, թե չէ, կան, այսպես ասած, համաշխարհային մի քանի թեստավորման, մեկը PISA-ն է, մեկը TMSS-ն է։ Հայաստանում PISA-ն երբևիցե չի կիրառվել, նախ, իսկ TMSS-ը կարծեմ 15 թվականին է եղել դա, եթե այդ իսկ համաշխարհային բանկը թե երբ է իրականացնել չգիտեմ, իսկ ինչ վերաբերում է Արցախին, ապա Արցախում երբևիցե նման ստուգատեսներ չի եղել, իսկ այդ ստուգատեսները հիմնականում ընդգրկում են 3 բնագավառ։ Դա ընթերցանություն եւ ընկալում, դա բնագիտական մաթեմատիկական մոտեցում եւ պրակտիկ գործնական կիրառություններ իմացածի։ Այս 3 ուղղություններով են հիմնականում ստուգում եւ այս 3 ուղղություններով Հայաստանում ստուգվածը այն ժամանակ այդքան էլ 15 թվականի եղած տվյալներին PISA-ի, այդքան էլ վտանգավոր չէր եւ չգիտեմ երբ է ստուգվել համաշխարհային բանկի կողմից, բայց համենայն դեպս այդ տվյալները չեն համապատասխանում հենց PISA-ի տվյալներին։ Եթե այսպես, իսկ ասում եմ, Արցախում երբևիցե չի ստուգվել եւ ես համոզված եմ, որ այդ նմանատիպ տվյալներ մենք ունենալ չենք կարող։ Ինչ-ինչ պատճառներով Արցախը միշտ դուրս է մնում եւ լավ է եւ վատ։ Այսինքն կոնկրետ պատկեր մեծ ատյանների կողմից չունենք արված։ Գիտեք, այդ հասկանալի է, որ չունենք անաչառ պատկեր, բայց ինչ վերաբերվում է այդ ստուգատեսներին, այդ ստուգումներին, այդ թեստավորումներին, նրանց մոտ էլ լիիրավ չի կարող լինել։ Կան ընդհանուր առմամբ ոչ թե ընդհանուր գիտելիքներն են ստուգում, այլ կան էլեմենտներ, որոնք որ մենթալիտետից են գալիս, կան էլեմենտներ, օրինակ, ես ձեզ կարող եմ մի շատ էլեմենտար բան ասել, որ ընդհանուր առմամբ սա տրամաբանական տեստի մեջ էր գրված, երբ կար կատնամթերք մի քանի կատնարկներ եւ հետը հաց։ Ու հարցը դրվում էր, որն է ավելորդը։ Բնականաբար, եթե տրամաբանությանն են գնում, ավելորդը հացն է։ Այսպես, եթե այն բորջը կատնամթերք, իսկ երբ մենք հայ մարդուն սովորեցնում ենք, որ հացը ավելորդ լինել չի կարող, ու երեխան անմիջապես հարցադրում է անում, ինչպես թե ավելորդ կա, ինչպես թե հացը ավելորդ է։ Այսպիսի մոտեցումներ կան, եւ այդ տեստերը որոշակի այդպիսի էլեմենտներ են, ըստ էության տրամաբանական, բայց ըստ մենտալիտետի որոշակի փոփոխություններով։ Այսպիսի էլեմենտներ կան այդ տեստերում, հետեւաբար այդ տեստերը եւս ընդունել որպես, չգիտեմ ինչ, չեմ կարծում թե ճիշտ է։
Իսկ ես ուզում եմ հավատալ, որ այս վերլուծություններն էլ աշխարհակաղակական զարգացումների արդյունք է եւ գուցե էլի հոգեբանորեն մեզ ազդելու, մեր արժեվ աշխարհի դռները բացելու կամ փակելու զգուշացում է։ Հուսանք, որ իրոք սա իրական պատկեր չէ, որովհետեւ ես չեմ պատկերացնում ամեն ինչից այն կողմ հայ մարդու, հայ ընտանիքի, հայ երեխայի համար կրթությունը լինի հետին պլանում, այս է խնդիրը։ Ուստի եւ հարցը ուղենք պարոն Քարամյանի, որովհետեւ բացի այս վերլուծությունից ահազանգում են նաեւ միասնական քննությունների արդյունքների մասին եւ առավել շատ բոլորս մտահոգ ենք հայոց լեզու եւ գրականություն առարկայի մեր մայրենին, մեր սրբությունը, այդ առումով ինչ ցուցանիշներ կան, իրոք մտահոգիչ են։ Ընդհանրապես, եթե վերցնենք համեմատնենք նախորդ տարվա արդյունքների, արդյունքները այս տարի ավելի լավ են։ Եթե վերցնենք հայոց լեզու, 0-ից մինչև 7-25 միավոր նախորդ տարի ստացեն 42% դիմորդները, այս տարի 30% դիմորդները ստացեն 0-ից մինչև 7-25։ Դա մենք ենք ընդհանրապես պրոբլեմը ստեղծում։ Երեխաները միասնական քննություններ իմանալով որ քննությունները պետք է լուրջ մոտիկանում, պատրաստվում այդ քննություններին։ Եվ բոլոր առարկաներս առաջընթաց ունենք, նույն հայոց պատմությունից 60% նախորդ տարի, այս տարի 40%։ Դա ես ասում չեմ լավ ցուցանիշ է, բայց ընդհանրապես առաջընթացը եւ երեխեքը պատրաստ են։ Այո, պատրաստվում են բոլոր առարկաներից կամ նույն ցուցանիշները պահպանվում նախորդ տարվա տոկոսային հարաբերությամբ կամ բարելավ են։ Նույն ձևի եւ 18-ից մինչև 20 միավորը։ Նույն 20 միավորները ստացողներ ունենք։ Մենք ունենք այդ եւ երեխա տաղանդավոր երեխեքը մեր շատ են։ Այդ ուրիշ հարցը որ պետք է այդ տաղանդը զարգացնենք։ Զարգացման հարցն է այստեղ մեր մոտ։ Եվ ընդհանրապես ավելի մեծ խնդրը որ ունենք, ես կրկնեմ, տարականից հիմնական դպրոցը անցնելն է։ Ես չեմ ասում նախադպրոցական տարական դպրոցը։ Եվ ընդհանրապես ես հասկացողությունը ոնց միշտ ես նշում, տարական դպրոց հասկացողությունը ես չեմ հասկանում։ Հիմնական դպրոց չունեք որ առաջի 4-րդ դասարան ավարտելուց չմտնի տվյալ երեխան հիմնական դպրոց։ Ուրիշտեղ որտեղ ենք գնում։ Դա մեկ հիմնական դպրոց ստեղծեք, որպեսզի այդ չափորոշները նշում ենք 4-րդ դասարանում եւ հետո 9-րդ դասարանում ընդհանրապես նույն սկզբունքով լինի ոչ թե տարականի չափորոշները եւ հիմնականի չափորոշները։ Անցած տարի համարենք, որ COVID-ն էր խանգարիչը ամբողջ աշխարհում, այս տարի եթե այս պատերազմից արհավիրքից հետո մեր երեխաները մեծ ուժ են գտել ու ձգտել ավելի լավ առաջադիմություն ցուցաբերել, ես միայն ու միայն գոհ կլինեմ, որ սա պատվաբերություն է, սա մի տեսակ ձգտում է աշխարհին ապացուցել, որ մենք կանք, մենք խելացի ենք, մենք մտածող ենք, մենք դեռ մեր խոսքը կասենք։ Ես շատ ուրախ կլինեմ այդ առումով։ Այո, եւ մի հարց էլ այստեղ կարամ նշեմ, եւ ընդհանրապես այն մեկը on-line դասապրոցեսները ընդհանրապես դա է խանգարել։ Արդյունավետ չի եղել եւ խնդրումը այդ նախորդ տարի ցուցանիշները ընդհանրապես անհասկանալի է պատմություն 60%, 42% հայոց լեզու գրականությունից 0-ից մինչև 7-25 հիմնական պատճառը դա է, որ մենք ընդհանրապես անցկացած on-line հիմնական դա արկա ուսուցումը ուրիշ մեզ տարբերակ չունենք։ Պարոն Քարամյանն էլ նշեց, նախ պետք է համաշխարհային տենդենսների հետ էլ մի քիչ գնանք։ Համաշխարհային տենդենսները հետևյալն է, եթե շատ գովերքվող, այսպես ասած, ֆինական մոդելում նախատեսում են, որ 5%-ը տաղանդավորներ, այն մնացածը միջին կարգի։ Իսկ մեր ծրագրերը որոշակիորեն նախատեսված են, որ 95%-ը տաղանդավորներ լինեն, այն 5%-ը միջին կարգի։ Այս է խնդիրը նաև։ Այո։ Այս խնդիրը կա։ Հետո մի շատ վատ բան էլ կա, որ սա պարզապես մերն է, սա երևի թե չեմ կարծում, թե չգիտեմ, միգուցե ուրիշտեղ էլ կա, բայց սա մեր ծնողների մոտ այս գնահատականամոլությունը ահռելի չափերի է հասել։ Ծնողների մոտ ասում եմ ահռելի չափերի, սա չգիտեմ, արդեն չափերն անցել է այդ գնահատականամոլությունը եւ ճնշումներ են կիրառում ուսուցիչների վրա, չգիտեմ, գումարած կաշառքային այդ էլեմենտները, հազար ու մի էլեմենտներ, հազար ու մի մեխանիզմներ կիրառում են, որպեսզի գնահատականը բարձր լինի։ Եվ դժբախտաբար մեր բազմաթիվ ուսուցիչներ ենթարկվում են ու նկարչությամբ զբաղվում։
բայց պատկերացնում եք որքան պետք է համակարգը կուր, ամուր լինի, անսասան, որպեսզի ոչ մի ծնող ինչ թևով էլ փորձի ներխուժել համակարգ չկարողանա ազդել, այս է խնդիրը։ Այդ ուղղությամբ էլ մենք պետք է Այո, այդ ուղղությամբ էլ է մտածվում, դրա համար էլ ստուգումներ իրականացվում է, այդ ջնջբանը, եթե որոշ դպրոցների մատյաններ տեսնեք, արդեն այս վերջի ժամանակահատվածում տարեկան փակելուց եւ այն կսարսափեք որոշ դասարանների, որովհետեւ այնքան ուղումներ են կատարել։ Այո։ Այսպիսի մոմենտներ կա, այս գնահատականամոլությունը պետք է գնահատականը ի վերջո վերջնական գիտելիք չէ եւ դոգմատիկ ինչ որ դատական ակտ չէ, այսպես ասած։ Ուրեմն պարոն Համբարձումյան, աշխատեք այդ երերուն հեղեղուկ ուսուցիչների առումով։ Ես գտնում եմ, որ իրենք իրավունք չունեն համակարգում լինել։ Ես էլ եմ գտնում։ Լսենք նաև մեր հարգարժան տիկնանց կարծիքները այս առումով։ Տիկին Ավշարյան, եւ համալսարանում եք դասավանդում եւ մատաղ սերունդ եք կրթում, ձեր տեսակետը այս թվերի, այս վերլուծությունների եւ ընդհանրապես իրական պատկերի առումով։ Եթե ես սկսեմ այս հարցի վերլուծությունը մանկապարտեզից, ցավով պիտի ասեմ, որ համաձայնվում եմ պարոն Համբարձումյանի հետ, փոքրիկ այսպիսի պատկեր նկարագրելով, երբ մանկապարտեզում որևէ հանդես ենք կազմակերպում, ծնողի մոտեցումը երեխայի մասնակցությանը, հենց այդ գնահատակամոլության սկիզբն է դրվում, այսինքն երբ ծնողին բացատրում ես կամ հրավիրում ես բաց պարապմունքների, որտեղ նրա համար ակնառու է ինչքան գիտելիք է տալիս երեխային եւ երեխան ինչքան է կարողացել ընկալել, յուրացնել, ըստ այդմ նրա մասնակցությունը այս կամ այն միջոցառմանը ծնողը չի ուզում ընդունել, դա երևի հոգեբանները կփաստեն նորմալ երևույթ է, որ ամեն ծնողի համար իր երեխան ամենան է։ Հայ համար առավել եւս, բայց մենք հենց այս օղակում բախվում ենք լուրջ խնդիրների եւ թող չվիրավորվեն ծնողները, բայց հաճախ մեզ համար ավելի հեշտ է աշխատել երեխաների հետ, քան ծնողների հետ։ Եվ ծնողական հասարակությունը մի տեսակ ցուցամոլության, ոչ միայն գնահատականամոլության, այլ նաև ցուցամոլության, այդ թույլ տվեք արտահայտվել այսպես հայոց համազգային նախանձը, որը ստիպում է նրան ինչ է արել հարևանը կամ ընկերուհին։ Ես թող գերազանցեմ։ Այո, թող ես գերազանցեմ, բայց ես սիրով կֆիքսեի, եթե դա լիներ զուտ գիտելիք ձեռք բերելու առումով, օրինակ ես երբ զրուցում եմ մանկապարտեզի ծնողների հետ, շատ քչերն են, որ երեկոյան երեխայի համար հեքիաթ են ընթերցում։ Չէ՞ որ սա էլ ազգային մշակույթին ճանաչ դարձնելու, նրա մոտ որակական հատկանիշներ ձևավորելու գործընթաց է, որի մի մասը մասնաբաժինը թողնում ենք ծնողի վրա։ Եվ նրանց մոտեցումը հետևյալն է, հեռախոսը կամ այդ պլանշետը տալիս են երեխայի ձեռը, երեխան նայում ու հենց անկողնու մեջ էլ, այո, այդպես քնում է, այսինքն ծնողի մասնակցությունը երեխային գիտելիք տալու, գիտելիքով ապահովելու այս գործընթացում շատ քիչ տոկոս է կազմում։ Սա ցավալի երևույթ է։ Ուրեմն այսպիսի մի դրվագ պատմեմ, օգնում եմ երեխային, որպեսզի դասը սովորի եւ համառոտ կոնսպեկտ եմ կազմում, որովհետեւ շատ ծանրաբեռնված են երեխաները, համարյա բոլոր առարկաներից բազում առաջադրանքներ, եւ այս համառոտ տեքստը տալիս եմ երեխային, որ ինքը արդեն սովորի ու պատմի, վերարտադրի։ Բալիկս ընթերցում է եւ ասում է. «Դադ, պախեչի գիրքում ներստիկ իրաց»։ Հա, մատչելի, ընկալելի։ Այո, դուք ձեր բարերով բարձ բացատրում եք, ես էլ եմ հանգել այդ խնդիրներին։ Ինչն է պատճառը, որ մենք չենք տալիս երեխային այն, ինչ որ երեխան հեշտ ու հաճույքով
կսովորի ու այդ սովորածը կմնա մնայուն։ Ոչ թե դասարանից դուրս գալուց նա արդեն ջնջվում է նրա մոտ այդ ստացած գիտելիքը։ Ըստ այդմ հենց այս ջնջվելու process-ը բերում հասցնում է նրան, որ գրագիտության թեկուզ համաշխարհային բանկը ստուգի, թեկուզ ինչ որ արտասահմանյան կառույցներ ստուգեն, մենք հո ավելի լավ գիտենք, որովհետև դպրոցից երեխան գալիս է բուհ եւ առաջի կուրսում հատկապես այնքան ակնառու է լինում նրանց գիտելիքների կայունության աստիճանը, պաշարը, այո, եւ երբ մի քանի հարցու պատասխանով դու արդեն կարծիք ես կազմում, որ երեխայի մոտ գիտելիքները կայուն են, իսկ որի մոտ անցողիկ, հեղեղուկ կամ ընդհանրապես ուղղակի մոդայի հետևից գնալով բուհ է եկել։ Տիկին Արշանյան, շատ կարևոր հարց արձարծեցիք, խնդիրների խնդիրը համարենք այսօր կրթության ոլորտում, որովհետև եթե ես ինձ հիշում եմ, ես արդեն 22 տարվա լրագրող եմ, բայց իմ լրագրողական գործունեության սկզբում արդեն երբ դասագրքերն էին փոխվում եւ ընդհանուր կրթական ծրագիրն էր փոխվում, ես անդրադարձել եմ, պատկերացրեք այդ խնդրին եւ մենք այն ժամանակվա նախարարի հետ քննարկել ենք, որ ինչու են դասագրքերը այսքան բարդ, ինչու երեխան հայոց պատմություն է կարդում ու զարմացած հայացքով քեզ նայում, հայցում քո օգնությունը, որպեսզի դու նրան մարդկային պարզ լեզվով բացատրես եւ ինչպես ասում են, մանրացնես նոր դասիրեն, որպեսզի կարողանա մարսել այդ տերմինոլոգիան, որոնք ես հետո եմ հասկացել, թեզեր են դրանք, թեզերից վերցված հատվածներ են տեղադրված, այն է հարցը, խնդիրների խնդիրը, որ չի արվում հետդարձ ու սխալը ուղղվի, որպեսզի չավելանա դրան։ Ես կարծում եմ բոլորդ համաձայն կլինեք այս խնդրին։ Բազմից անդրադարձել ենք այդ հարցերին, դասագրքերում ընդհանրապես եղած դասագրքերից ես օրինակներ կարող եմ ասել, օրինակ 5-րդ դասարանում մաթեմատիկայի դասընթացում խնդիր կա, որ վերջում հարցադրումը այսպիսինն է, որ տնտեսագիտական տեսանկյունից որն է առավել։ Գիտեք, 5-րդ դասարանի երեխային տնտեսագիտական տեսանկյունը որն է, տնտեսագետները չգիտեն ինչ ասել է ընդհանուր առմամբ տնտեսագիտական տեսանկյուն։ Անի երեխան Այո, տնտեսագիտական։ կան այսպիսի խնդիրներ, կան ոչ թե խնդիրներ, այդպիսի ձևակերպումներ մեր դասագրքերի մի մասում։ Գիտեք, ես նորից նույն 5-րդ դասարանի մաթեմատիկայի դասագրքում մի շատ պրիմիտիվ, չգիտեմ, դա երևի հեղինակը փորձել է հանրամատչելի դարձնել, բայց վերջում ստացվել է այնպեսի, որ գրել է, որ անվագոտ ու նման պատկեր անվանում են շրջանագիծ։ Իսկ անվագոտին ինքը ավելի բարդ հասկացություն է, քան շրջանագիծը։ Այնտեղ գիծը, այդտեղ գոտի է, գոնե չափերի առումով սա միաչափ է, նա երկչափ է արդեն։ Այսինքն ինքը դասագրքեր կազմողները որոշ դեպքերում, իսկ 5-րդ, 6-րդ դասարանի բնագիտության դասագրքերը այնպիսի ակադեմիական շարադրվածքով են, որ դժվար թե, չգիտեմ, 5-րդ կուրսի որոշ բաներ կան եւ ասում եմ, մենք չունենք դասագիր գրելու մշակույթ, այսպես կարելի ասել։ Չունենք այդ մշակույթ, դրա համար մի մասը հանրամատչելիության այսպես ասած մի ծայրահեղություն է անցնում եւ դարձնում է այնպիսի գրառումներ, որ ներողություն, հիմարություն է ասել, հիմարություն կարելի է անվանել, իսկ մյուս մասն էլ բերում է այնպիսի ակադեմիական շարադրվածքի, որ անգամ շատ մեծերը դրանք կարդալուց, մի քանի անգամ կարդալուց չեն հասկանում, թե ինչ է գրված։ Այո։ Մենք 2019 թվականին անցկացրեցինք մոտ 100 ուսուցիչների հետ վերապատրաստում է սեմինարներ ու ընդհանրապես ով պրոֆեսոր է եղել Մոսկվայից, ինքը անցկացավ բոլոր տեքստերի կվանտավորում։ Արդեն ուսուցիչը կարող է այդ դասագրքից, ոնց ասեցի, Այսինքն տրվում է ուսուցիչի հնարավորություն։ Տակեն Ավշարյան ասեցի, ինքնաչես ստեղծող։ Մետոդիկան Այո, ինքնաչես, ինքը արդեն կվանտավորումը փոքր մատչելի է դարձնում։ Դա համար պետք է նախապատրաստվի։ Նախապատրաստելու համար ժամանակ պետք է ունենալ։ Ժամանակ պետք է ունակություններ ունենա ուսուցիչը։ Մտածենք ովքեր են հիմա ուսուցիչներ։ Այդ ստեղից համար խնդրեմը մեծ հիմնականում ստեղից է գալիս, որ պետք է մենք մշակենք դասագրքում նյութը մատչելի դարձնելու աշակերտների համար։ Իսկ այսօր եթե Հայաստանի Հանրապետությունում արդեն ասվում է, որ որակավորում չունեցող անձը կարող է դասավանդել, սա արդեն ինձ համար գերմտահոգություն է։
մենք խոսում ենք, Սա որ մինչ ուսուցիչը պետք է չկախված։ մեթոդիկա ունենա շատ բարձր, արդեն երբ խոսվում է, որ ուսուցչի որակավորում չունեցող անձը կարող է դասավանդել, ես արդեն շատ մտահոգվում եմ։ Մենք դասագրքերի մասին ենք խոսում, բայց դասագրքերի նախորդող այդ մանկապարտեզ, խաղալիքներ, ուսուցանող, սովորող դրանք էր այն ժամանակակից սերնդի խաղալիքները շատ մտահոգիչ են ինձ համար, կարծում եմ բոլորիդ համար։ Հեռուստադիտողը կզարմանա, թե ինչու է իմ սեղանին այսօր այս իրը, որոնք ժամանակակից տերմինոլոգիայով կոչվում են փոփիտներ, հոգեբանը մեզ հետ է եւ կհաստատի շատ գունագեղ, աչք շոյող գույներ են ծիածանի, բայց ասեք, խնդրեմ, նախ ասենք այն մասին, որ ինձ համար սա աշխարհի հայտնի LGBT-ի գույներն են, որոնք ներկայանում են այս գույներով նաև, ինչ ասել է հակաստրես, երեխան եւ ստրեսը, նախ այդ մասին է հետաքրքիր իմանալ, գումարած, ինչպես կարող է հայ երեխան ում տանը միշտ էլ այդ եւ մեր ազգային խաղերը եւ մեր այն ուղեղ մերսող խաղերը, որ միշտ արվել են ու այսօր էլ կան, պիտի փորձի ընդհանրապես մատով սեղմել այս կոճակը ներս ու դուրս։ Ես չգիտեմ, գուցե ես եմ չափազանցեցնում։ Պատկերացրեք, երբ ես գնել եմ այս բլոկնոտը առանց մանրակրկիտ հետևելու, այսօր հասկացա, որ այս բլոկնոտի վրա էլ կան այդ գույները։ Այսինքն աշխարհը չար խաղ է խաղում բոլորիս հետ եւ շատ քիչ տոկոսը կարող է իր կրթամակարդակից ելնելով չտրվել, չգայթակղվել ու երեխային ճիշտ խաղեր հրամցնել։ Խնդրեմ Տիկին Լալայան այդ մասին։ Ինչ վերաբերվում է գույներին, նայած թե մենք այդ գույների տակ ինչ ենք հասկանում, եթե դուք նշում եք մենակ LGTB-ի ինչ-որ խորհրդանիշներ, ես կարող եմ դրա մեջ նկատել ուղղակի ծիածանի բոլոր գույները։ Եվ երեխայի համար միանշանակ դա անկախ նրանից թե ինչ է իրենից խորհրդանշում, ամենակարևորը, որ ինքը գայթակղիչ է գունագեղ իր տեսքով մեկ։ Որովհետև բնականաբար այդ վաղ մանկական տարիքը, որին առաջարկում են այդ խաղալիքները, չնայած մենք ունենք նաև կրսեր դպրոցական տարիքի երեխաներն էլ, ովքեր նույնպես էլի գայթակղվել են նմանատիպ խաղալիքով, իրենց առաջի հերթին գայթակղում է գույները։ Այնուհետև այն, որ այդ խաղալիքի նյութը մենք մեկ տարեկան երեխային արդեն իսկ հոգեբանական տեսանկյունից ծնողներին էլ ենք փոխանցում դա այդ գիտելիքը, որ մեկ տարեկան երեխան արդեն կարողանում է որակը առարկաների տարանջատել։ Ինքը դրանով ուսումնասիրում է արտաքին աշխարհը։ Այսինքն ինքը փայտ է, կամ փափուկ, կամ ռետին է, կամ չգիտեմ, այդ ինչ նյութից է դա պատրաստված, այնուամենայնիվ ինքը շատ հաճելի է, երբ շոշափվում է։ Այսինքն այս խաղալիքը, եթե ասենք դա խաղալիք, իհարկե չեմ համաձայնվի, որ դա խաղալիք է, որովհետև ի սկզբանե այդ իրը պատրաստվել էր բժշկական տեսանկյունից շատ կարևոր իրավիճակների համար։ Երբ անձինք, ովքեր տարել են ինսուլտ եւ հետինսուլտային վերականգնողական փուլում էին գտնվում, իրենց առաջարկում էր նմանատիպ որակի գործիքներ, որպեսզի իրանց ռեաբիլիտացիան ավելի ճիշտ եւ հեշտ կատարվի։ Որովհետեւ ինքը ազդում է մանր մոտորիկայի վրա։ Հետո հասան այն աստիճանի, այն մակարդակի ուսումնասիրությունները, որ կապեցին, որ սրանով կարելի է նաև հետ ստրեսային կամ ստրեսի հետ աշխատանքը մեղմացնելու համար օգտագործել եւ կիրառել։ Ուղղակի ես հարց եմ ուզում բարձրացնել եւ առաջարկում եմ այդ հարցի շուրջ մեր բոլոր ծնողները մտածեն։ Երեխան վաղ մանկական տարիքի երեխան ինչ ստրես է ապրում, որ իրեն պետք է հակաստրեսոր։ Այո։ Այդ մեկ, երկրորդը երեխայի զբաղվածության խնդիր է ծնողը դրանով լուծում։ Այդ տեսեք դուք նմանություն տվեցիք կոճակներ։ Այդ նույն կոճակները մենք ունենք մեր iPhone-ների վրա, չնայած iPhone-ի վրա կոճակ չի, բայց երեխան իր մատիկի սխմելով կապը ճարել է, այդ պատճառահետևանքային կապը արդեն կա, որ եթե դու մի կետի սխմում ես, ինչ որ գործողություն կատարվում է, ինչ որ բան փոխվում է տեսական մակարդակով։ Այդ առումով երեխան ուղղակի այդ կոճակների սխմելու է գայթակղվում, այնուհետև
արդեն իսկ այստեղից սկսվում է երեխայի բթացման հարցը, որովհետև մենք սրանով ոչ թե մանր մոտորիկան ենք զարգացնում, երեխայի ուղեղն է զարգանում, այլ հակառակը երեխան մի աննման գործողություն է կատարում, որը արդյունք չի տալիս։ Եթե ինքը ֆունկցիաներն ենք սահմանափակում։ Ոչ միայն, եթե օրինակ iPad-ի կամ iPhone-ի կամ, չգիտեմ, համակարգչի կոճակները սխմելով երեխան ստանում է փոփոխություն թեկուզ պատկերների եւ մուլտիկ է միացնում, չգիտեմ, կամ ինչ որ խաղ է խաղում, տվյալ գործիքով ինքը արդյունք չի ստանում։ Այս դրա համար էլ ինքը առաջացնում է բթացման process-ը։ Այնուհետև ինչու է ծնողը ուզում, որ երեխան ունենա զբաղմունք, որպեսզի իրան չխանգարի, բայց չէ որ երեխան վաղ մանկական տարիքը ենթադրում է ծնող երեխա հարաբերություններ, կապի ամրապնդում ստեղծում, որպեսզի այ հետագայում մենք սկզբից խոսեցինք կրթական խնդիրներից, բայց կրթական խնդիրները միջև հասնելը կարևորը որ երեխան ունենա հագեցվածություն, ունենա լիարժեք կապ այս արտաքին աշխարհի հետ եւ ոչ թե միայն ծնողի կմահաճույքը կամ ցանկությունը կատարի կամ արդարացնի միայն ծնողի սպասելիքները, այլ ինքն էլ ունենա իր ցանկությունները։ Այդ տեսեք մենք դպրոց երբ երեխան կամ դեկուզ մանկապարտեզից որ երեխան գալիս է, այդ էլ երևի նախադպրոցական խումբը, այդ 5 տարեկան երեխաները, երեխայից չեն հարցնում, այսօր ինչ է կատարվել ձեզ հետ, լի պատմի ձեր մանկապարտեզում ինչ ա եղել, կամ ձեր առաջի դասարանում ինչ ա եղել, ասում են ինչ ես կերել, դպրոցում ասում են ինչ ես ստացել։ Այսինքն երեխայի զգացողության մակարդակը մենք միշտ հետին պլան ենք մղում ու այն աստիճանի, որ 1 տարեկանից 3 տարեկան երեխայի զգացողական մակարդակը մենք նույնպես հետ ենք մղում, որ երեխան մի նման գործողություն կատարելով ուղղակի մամային չխանգարի, մաման զբաղվի եթե իհարկե կենցաղային գործերով կամ աշխատանքով կամ էլ մամային չխանգարի ինքը մտներ ցուցացերում, չգիտեմ ինչ է անում։ Այնուամենայնիվ այս ամենը առաջացնում է, որ երեխան զրկվում է նաև մի կարևոր գործոնից զգացմունքներ արտահայտելու, այսինքն երեխային եթե ինչ-որ մի բան դուր չի գալիս, ինքը պետք է դա ցույց տա։ Ինչպես է ցույց տալիս։ Կամ լացելով, կամ էլ վրդովելով կամ հակադրված պահվածք ցույցաբերելով, իսկ տվյալ պարագայում երեխան զբաղված է եւ ինքը ոչ մի զգացմունք չի ոչ ունենում է, ոչ էլ ցույց է տալիս։ Այսինքն մենք սրանով երեխային զրկում ենք նաեւ այս կարեւորագույն անձի լիարժեք ձևավորման համար այս կարեւոր սկզբունքից ու գործոնից, որ դու իրավունք ունես ունենալ զգացմունք եւ ունենալ հնարավորություն այդ զգացմունքները արտահայտել։ Ես չեմ հավատում աշխարհում ստեղծվի որևէ իր կամ օգտագործման որևէ առարկա, որը պարզապես որոշեցին գունագեղեր ու մենք ստեղծեցինք, հենց այնպես չի ստեղծվում։ Համաձայն եք ընտանիքի մոդելը վերացնելու, հենց ձեր ասած երեխայի էմոցիաները, նրա զգացմունքները չարտահայտելու, սա մի մեծ ազդակ է, որը ցավոք այսօր մեր արցախցի ընտանիքներում կիրառում են եւ կհաստատի Տիկին Ավշարյանը, եթե ձեր ծնողներին դուք արգել եք, ինչ պատասխան եք լսում։ Չգնեն, ինչ եք լսում։ Համարյա մանկապարտեզի բոլոր երեխաները ունեն այդ չարաբաստիկ խաղալիքը եւ եթե թույլատրվի, որպեսզի նրանք հաճախեն մանկապարտեզ այդ խաղալիքի արկայությունը իրենց պայուսակներում, ապա բոլորը անխտիր բոլորը կբերեն։ Ուղղակի ես արգելել եմ։ Մանկապարտեզ չեք բերում։ Առաջինը, մանկապարտեզում երեխաները ունեն իրենց զբաղվածության պրոցեսները, սկսած առավոտյան մարմնամարզությունից եւ մինչեւ տուն ճանապարհելը։ Մանկապարտեզում կան անհրաժեշտ խաղալիքներ, որը զարգացնում, որը ճաշակ է ձևավորում, որը մարդկային որակներ է ձևավորում երեխայի մոտ եւ վերջապես որպես մտահոգ քաղաքացի ես դրա մեջ տեսնում եմ չարիք, այսինքն եթե այսօր 3, 4, 5 տարեկան երեխան, եթե ոչ ավելի մեծ տարիքի երեխաները, նրանց աչքը սովորում է այս գույներին եւ ոչ ծնողի կողմից, ոչ մանկավարժի կողմից չի բացատրվում կամ չի արգելվում, ապա վաղը նման գույներով ինչ որ մի դրոշ, ինչ որ մի պաստառ տեսնելուց նա վտանգ չի
զգա երևի ես մտածում եմ որ սա այն գայթակղությունն է որ հետագայում անչափահաս երեխաները պիտի ուղղակի հետաքրքրությունից դրդված փորձեն իմանալ, ճաշակել, չգիտեմ իսկ սա հենց ընտանիքի մոդելի վերացման առաջին քայլերից մեկն է, որը գլոբալիստները դրել են իրենց առջև, իսկ հայ հասարակության համար ընտանիքը դա սրբություն է եւ հիմքն է երևի մեր ինքնության եւ պետականության։ Այո, հարգարժան ներկաներ, գուցե զարմանաք, ես ավելին ասեմ, Արցախում ես երբ երեկոյան շրջում եմ հրապարակով, նկատել եմ, որ մեր անչափահասները կրում են վերնաշապիկներ ու գլխարկներ, որոնց վրա կզարմանաք ինչ պատկեր է, կանեփի պատկերն է։ Եկեք այս մասին էլ մենք խոսենք եւ ահազանգենք, այսինքն ծնողը չգիտի ինչ է կրում իր երեխան կամ այդ կանեփով, դուք չեք պատկերացրել վերնաշապիկի մեծ մասը մեծ կանեփի տերևներ են պատկերված, էլի գունագեղ, գերող, սպիտակի պատկերացրեք ֆոնի վրա այդ պատկերը, գլխարկների վրա եւս կա եւ երբ փորձել ենք ճշտել ինչ արտադրանք է, ով է արտադրել, ով է բերել, անորոշություն է, չկա երկիրը արտադրող եւ իրենք էլ չեն ասում, կարծես երբ հարցեր ես ուղղում խուսափում են, որտեղից են եկել Արցախ ասել այս վերնաշապիկներն ու գլխարկները։ Ես մտածում եմ, որ էլի ինչ որ հումանիտար օգնության ֆոնի տակ մտել են Արցախ դրանք եւ եթե համատարած կրում են, ապա սա էլ մի աչքը սովորելու, այսինքն արդեն այդ ճարիքը մեր երկիր օրինականացնելու մեծ քայլեր են արվում։ Խնդրեմ այդ մասին, ձեր տեսակետը։ Նախ այդ խաղալիքների մասին, խաղալիքները ես ճիշտն ասած այդ գույների մեջ որևէ բան չեմ դնում, որովհետև ինչու չեմ Արզեն թե դնում։ ինչպես ենք մենք ընկալում։ Հա, ընկալում ենք օրինակ, ասենք ֆիզիկայից դա սպեկտրի գույներն են։ Հետևաբար ընդեղ էլ կա մոնիկ, այսպես ասած, վարժություն կա, որի միջոցով անգամ երեխաները պիտի հիշեն այդ գույների հերթականությունը։ Պարոն Ամբարձումյան, դու գիտության մարդեք դրա համար եք ֆիզիկան բերում, բայց ներկայիս կիսա կրթամակարդակ ունեցողը այն ծուխն է տեսնում, որ այս գույներն է պարունակում ԼԳԲՏ-ի։ Ես հասկանում եմ, դրա համար ասում եմ, որ սա, ասենք թե եթե կոնկրետ իմ մոտ կամ իմ նմանների մոտ որևէ բան չի առաջացնում, որովհետև ես գիտեմ դա ինչ է իրենից ներկայացնում։ Իսկ կանեփը հայաստանյան արտապատկերն է այստեղ։ Խորհրդարանում։ Օրենքի տեխնիկական օրինագիծ է դեռ, բայց օրենք կդառնա։ Տեխնիկական կանեփի մասին այնքան ամենաբարձր մակարդակներով խոսում են, այ դրա արտապատկերն է, դա ուրիշ բան չէ։ Ուրեմն ֆունդամենտալ գիտելիքահեն դպրոց պիտի ունենանք ու գործնականի հետ շատ գործնի գալիս ենք դրան, որ պիտի ունենանք գիտելիքահեն առաջնահերթ ու գործնականի հետ խզում չունեցող կրթություն։ Այո։ Այս դեպքում կունենանք նաև դրանք չեն լինի։ Այո։ Հաստատ չեն լինի։ Այսինքն այս մեր ամբողջ զրույցի ընթացքում մենք ընդհանուր հայտարարը գծում ենք եւ ասում պետք է կրթությունը ի սկզբան է այն արմատից սկսել ճիշտ ուղղությամբ դնել։ Այո, գիտելիքահեն, հենց գիտելիքահեն։ Եթե ունենանք գիտելիքահեն կրթություն, օրինակ եթե նույն կենսաբանությունից մենք հասկանանք ինչ է նշանակում մահ, ապա աղանդները չեն գա ու սկսել տարբեր բաներ ասել։ Էս էլ չենք ունենա։ Էդ էլ չենք ունենա, եթե հասկանանք, որ սա ընդամենը այս գույներն են, այսպիսի վերլուծության սպիտակ գույնն է, որ վերլուծելուց ստացում են այդ գույները։ Եվ իհարկե, պարոն Քարամյանի ասածը, մենք չզլանանք ուսուցիչներին էլ տարանջատենք, ինչպես ասում են, զտենք, մաքրենք եւ միայն ու միայն շատ գիտելիքներ ունեցող ու բարձր դասավանդման մեթոդիկա ունեցող ուսուցիչները մտնեն թե դպրոց, թե մանկապարտեզ եւ թե բարձրագույն ուսումնական հաստատություններ։ Կարծում եմ այս կերպ կարող ենք մենք եթե ոչ հեղափոխություն գոնե մեծ զարկ տալ ու խնդիրներ լուծել կրթական ոլորտում, մատաղ սերունդի դաստիարակման ու նրա կրթության ոլորտում, համաձայն եք։ Երևի գաղտնիք չի, որ ամեն ինչի հիմքում գիտելիքն է, իսկ գիտելիքի մատուցումը սկսվում է առաջին սոցիալական միջավայրից, դա մանկապարտեզն է, որտեղ երեխան հաճախում է, ես սկսում է ճանաչել աշխարհը, իհարկե մինչ այդ նույնպես ճանաչում է շոշափելով եւ իր զգարանները օգտագործելով։ Ծնված օրից պետք է մենք արապ չնստենք, ինչպես ասում են։ Ես գիտեք ինչ փաստի մասին կուզեի ասել,
հաճախակի ծնողները, ովքեր արդեն երեխային տանում են զրոյական, հետո առաջի դասարան, դպրոց են տանում, հանդիպելուց ինձ ասում են, Սանուբաննա, շատ ափսոս, որ մենք չկարողացանք այդ նույն ձևի, նույն եւ ազգայինի, եւ ժամանակակիցի, եւ առաջադեմի այդ համադրությամբ գտնել այն կրթօջախը, որպեսզի երեխայի այդ ստացած գիտելիքները շարունակական լինի կամ ընդհանրապես նրա ձևավորումը։ Մենք իրավունք չունենք մոռանալ կամ նսեմացնել այն մանկավարժների, այն ուսուցիչների աշխատանքը, ովքեր իրոք եւ էությամբ եւ իրենց աշխատասիրությամբ, այո, տալիս են այն ամենը, ինչ որ իրոք պետք է երեխային։ Եթե այսօր դեռ պահպանվում է, դա հենց այդ նվիրյալների շնորհիվ է։ Բայց չենք էլ կարող հերքել այն փաստը, որ այսօր դպրոց են մտնում նաեւ ուղղակի աշխատավարձ ստանալու համար։ Գուցե այլընտրանք լինի մարդուն, գուցե ուրիշ տեղ աշխատելու հնարավորություն լինի, անգամ այդ այսպես կոչված մանկավարժները, ես կասեի վայ մանկավարժները, դպրոց չմտնեն։ Ուստի խնդրում եմ, դիմում եմ բոլոր ուսուցիչներին, բոլոր մանկավարժներին, հավատացեք, այո, ազգի փրկության բանալին հենց այո, հենց մեր ձեռքում է, մանկավարժների ձեռքում է եւ բոլորս միասին ձեռք ձեռքի տված անենք այն ամենը, որպեսզի վաղվա սերունդը գոնե մեզ չմեղադրի։ Այո։ Ես էլ եմ համաձայն, այնպես որ հենց այնպես չէ այս մտահոգությունները, այսօրվա մեր քննարկումը բոլորս իզեն եւ ի գործ, ինչպես ասում են, որպեսզի առավել եւս այս յետպատերազմյան շրջանում մենք մեր գլուխը կախման չգանք եւ աշխարհին ապացուցենք, որ հայը, Հայաստանը, Արցախցին կրթության մարդ են, գիտության մարդ են եւ մենք միշտ տվել ենք մեծ անուններ, աշխարհին տվել ենք մեծեր, այսուհետ է շարունակվի այդ տենդենսը։ Շնորհակալ եմ ձեզ։ Օրվա ետասելիքս պապը կորցրեց կյանքը, հայրը երկիրը, որդին հոր երգը։ Թորը ոչինչ չի կորցնի, չի ունենա որ կորցնի։ Եկեք այնպես ապրենք ու գործենք, որ Վարդգես Պետրոսյանի այս հայտնի արտահայտությունը Արցախի առումով չկիրառվի։ Իսկ ազգի գոյատևման հիմքերի հիմքը կրթությունն է։